Առաջիկա խորհրդարանական ընտրություններին հայտ ներկայացրած դաշինքների եւ կուսակցությունների առաջին համարը զբաղեցնող թեկնածուների ընդհանուր եկամուտներն ու դրամական միջոցները միասին վերցված ավելի քիչ են, քան Ծառուկյան դաշինքի առաջնորդ Գագիկ Ծառուկյանի եկամուտներն ու դրամական միջոցներն են։ Այսպես, Ծառուկյանի եկամուտը մոտ 76 անգամ շատ է, քան մյուսների եկամուտը միասին։ Քաղաքականության էջը վերջերս վերաբացած Ծառուկյան դաշինքի առաջին համարի հայտարարագիրն ամենածավալունն է։ Այս մասին վկայում է բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով ներկայացված հայտարարագրերը, որոնք պարունակում են անցած մեկ տարվա ընթացքում պաշտոնյաների տարեկան եկամուտների ու դրամական միջոցների ձեռք բերած գույքի մասին տեղեկություններ։ Ծառուկյանը 2016-ի ավարտին ունեցել է 177 միլիոն դրամ, 4.5 միլիոն դոլար եւ 4 միլիոն եվրո գումար։ Ընդհանուր առմամբ անցած 2016 թվականին Բարգավաճ Հայաստանի առաջնորդը ստացել է 5 միլիարդ դրամի եկամուտ աշխատավարձի, ինչպես նաեւ այլ միջոցների հաշվին։ 2016-ին Ծառուկյանը 2 թանկարժեք ավտոմեքենա է գնել, Bentley-ն գործարար падգամավորը գնել է 186,000 եվրոյով, իսկ Mercedes-ի համար վճարել է ավելի քան 88 միլիոն դրամ։ Գագիկ Ծառուկյանն անցած տարի ըստ հայտարարագրի եւս 2 թանկարժեք գնում է կատարել, 250,000 եվրոյով վարագույր է գնել, 118,000 եվրոյով էլ կահույք։ Իշխող Հանրապետականի նախընտրական ցուցակը գլխավորող Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը 2016-ին միայն 1 տարում ստացել է 15 միլիոն դրամի եկամուտ աշխատավարձի կամ այլ միջոցների հաշվին։ Վերջին 5 տարում նախագահի աշխատակազմի ղեկավարի պաշտոնը զբաղեցրած Սարգսյանի դրամական միջոցները 2016-ին ավելացել են, կազմելով $90,000 եւ 4,000 եվրո։ Կոնգրես ՀԺԿ դաշինքը գլխավորող առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի տարեկան եկամուտը կազմում է մոտ 12.5 միլիոն դրամ, բաղկացած թոշակից ու իրեն պատկանող տարածքի վարձակալության գումարից։ Հաջորդ տեղում է նախկին օրինաց երկրի, այժմ Հայկական վերածնունդ կուսակցության նախագահ Արտուր Բաղդասարյանն իր 11.5 միլիոն դրամ եկամուտով։ Ազատ դեմոկրատներ կուսակցության առաջին տեղը զբաղեցնող Խաչատուր Քոքոբելյանն էլ հայտարարագրի անցած տարի 8 միլիոն եկամուտ է ունեցել, նաև իր հաշվին ունեցել է 2 միլիոն դրամ եւ $50,000 գումար։ Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքի առաջին համարի Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի հայտարարագիրը եւս չի առանձնանում իր բազմազանությամբ։ Ղարաբաղի եւ Հայաստանի պաշտպանական գերատեսչություններում բարձր պաշտոններ զբաղեցրած Օհանյանի անցած տարվա եկամուտը կազմել է 7 միլիոն դրամ աշխատավարձն ու կենսաթոշակը։ Նախարարի պաշտոնից ազատվելու դրությամբ նրա հաշվին նաեւ արկա է եղել 18 միլիոն դրամ։ Երկդաշինքի ցուցակը գլխավորող Էդմոն Մանուկյանը 8 միլիոն դրամի եկամուտ է ունեցել։ Անկախ падգամավոր Մանուկյանը հայտարարագրել է 2.5 միլիոն դրամ, $2,000 եւ 20 եվրո գումար։ Դաշնակցության ցուցակը գլխավորող Արմեն Ռուստամյանը 2016-ի ընթացքում 7 միլիոն դրամ եկամուտ է ունեցել աշխատավարձի եւ այլ միջոցների հաշվին։ Ռուստամյանը հայտարարագրել է 20 միլիոն դրամ, $12,000 եւ 5 միլիոն 500,000 եվրո դրամական միջոցներ։ Ամենափոքր եկամուտը 2016-ին ունեցել է կոմունիստական կուսակցության առաջին հորիզոնականը զբաղեցնող Տաճած Սարգսյանը։ Ազատության զրույցում նա ասաց, որ միակ եկամուտը падգամավորական թոշակն է, ամսական 165,000 դրամ, տարեկան այն կազմում է մոտ 2 միլիոն դրամ։